Ջուլիանի։ Ջուլիանի հետ։ Ջուլիանի, այո։ Ջուլիանը լուսանկարիչ է, ինչպես արդեն հասկացաք, եւ դիզայներ։ Եւ դիզայներ, ես կցանկանայի, որպեսզի դու գերմաներեն նրան մեր հարցերը հղեիք, ինչպես ստացվեց ձեր համագործակցությունը եւ ինչպես ընթացք ստացավ այդ ամենի չթող ինքը իր աչքերով պատասխանտա։ Wir haben wir denn zusammen was zum Arbeit gekommen und wie das alles gelaufen ist? Juliane, Es war eher zufällig. Eduard habe ich auf der Straße kennengelernt. Er ist schon vorbeigelaufen, dann habe ich mich rumgedreht, habe ihn angesprochen und seitdem arbeiten wir sehr gut zusammen. Wir können uns vertrauen, was sehr wichtig ist und wir kommen einfach gut klar. Ուրեմն դուք ասացիք ոնց է ստացվել։ Առաջին անգամ նա ինձ փողոցում հարցրեց, կարող է ինձ նկարի։ Ես իմ շան հետ դալմատինա շուն էր, այսինքն սև սպիտակ ոնց է ձեր շորը, ինքը շատ հետաքրքիր սիրուն շուն էր։ Ես իր հետ ման եկալ, ինքը ուզում էր նկարել ինձ փողոցում, տեսա ընթացը, տվեցի իմ կարտը եւ հետո ասեցի դիզայներ եմ, ցանկանում եմ իրան աջակցել, որպեսզի նա նկարի մոտ եւ ունեի մեծ ցուցադրում եւ այդպես սկսեց մեր միասին աշխատանքը, իսկ ես վերջին աշխատանքի համար ասեց, որ դա շատ լավ ստացվել մեր միասին աշխատանքը եւ կարեւոր բանը որ կա, որ Եվրոպայում շատ դժվար է ընդհանրապես աշխարհում մեկը մյուսին վստահելը եւ վստահությունը կարևոր է գործի մեջ։ Այո, իսկ կհարցնեք, խնդրեմ իր լուսանկարչական ոճը, հա, ինչեր է ինքը հիմնականում նկարում, ինչ ոճում։ Was ist dein Stil in Fotografie, was magst du am meisten? Mein Stil ist sehr natürlich. Ich stelle die Frauen nicht gestellt dar. Auch meine Bearbeitung von den Bildern ist nicht unnatürlich. Die Haut ist, ich sag mal hier, die Bilder hier in diesem Land sind sehr unnatürlich, aber hier, ich versuche es natürlich besser zu machen. Իրա ուրեմն ստիլը բնական ձևով ներկայացնել է մոդելներին, այսինքն շատ ձևեր չտանը, ավելի բնական ներկայացնել է եւ մաշկը այնքան չաշխատել, որ ոչ բնական լինի, եւ իրան դուր չի գալի, ասենք մեր մոտ շատերը այնպես են անում, որ մարդուն չես ճանաչում, եւ այնպես են ներկայացնում, ոնց որ չգիտեմ, բնական չեն։ Շատ են աշխատում եւ շատ են արհեստական ձևով ներկայացնում եւ ասում են, ես ցանկանում եմ այստեղ, երբ որ սկսեմ աշխատել, շատերին ներկայացնել այնպես, ինչպես իրանք կյանքում են։ Իսկ մոտ ապագայում, երբ որ արդեն կվերադառնաք, հիմա կգնաք եւ հետո կգաք նորից Հայաստան, ինչ նպատակներ եւ պլաններ ունեք միասին։ Այս ցուցահանդեսը հետ կապված է, մի փոքր դրա մասին։ Wieso sagen, was wir Pläne haben im Herbst? Versteht ihr keinen? Sag mal, ich übersetze. Also wir haben vor, eine sehr große Show hier zu machen mit wichtigen Gästen. Wir versuchen es so spektakulär wie möglich zu machen, sowas, was das Land hier noch nicht gesehen hat. Parallel eine Ausstellung von mir, von meinen Bildern und natürlich jetzt zur Zeit noch Eduards Mode. Es wird ein Riesenspektakel werden. Ուրեմն մոտ ապագայում, այսինքն երի հոկտեմբերի սկզբի շաբաթում, մենք պատրաստվում ենք իմ նորարարությունն այստեղ ցուցադրել, կլինի նույնպես Իրաքումից մեծ ցուցահանդես իրանկաներով, որը կկատարվեն դեր նոր աշխատանքներ եւ իրաքին աշխատանքները, այսինքն երկու համատեղ աշխատանքները, եւ այդ շոուն կլինի այնպես, ինչպես ինձ Հայաստանում չի եղել։ Առաջին անգամ։ Առաջին, ես համաձայն եմ այս կարծիքի հետ եւ այս ասացի հետ։ Մենք գլուխ չենք գնում, բայց փորձում ենք այդպես ներկայացնել։ Որովհետեւ մենք քիչ թե շատից, հա, այտենց ծանոթացանք, հա, մինչեւ եթերը այն ամենին, ինչով զբաղվում են Էդուարդը, այո, եւ Յուլիանը։ Ես առաջարկում եմ ռեժիսորը հիմա ցուցադրի տեսա շարով սենց կադրեր եւ մենք փորձենք, այսինքն մեր հյուրերը փորձեն մեկնաբանեն, հա, այն ինչը մենք տեսնում ենք էկրանին։ Սա ուրեմն թանգարանում այդ մոմենտին էր։ Դες մենք հետևում, օրինակ դա ձիե մաշկազերծած, որի վրա նստած են երկու ազնավորություններ եւ մակաբրը դրանն է, որ մեկի ձեռի մեջ իր ուղեղն է ներկայացված, երբ մարդը տեսնում։ Բայց ասեմ, որ երբ որ այդ թանգարանում ես, այնպեսի տպավորություն է, որ դու չես վախենում, դու այնքան ես տարված այդ բաները նայելով, դու ես կարել նորից մտածում դրա մասին, թե ինչ ասեմ։ Բավականին անսովոր է, ես ձեզ ասեմ, աչքի համար։ Էդուարդ, այս սա օրինակ մեկափի մասն է, կուսում ասեմ, մեկափը, այսինքն ներկայացնում է կյանքը,
եւ մահը, հավերժություն եւ մահ։ Իսկ այս նկարը ամբողջովին մահ էր, հա, այս նկարը։ Ամբողջովին դե ասենք պետք է տարբերություն լինել, չէ՞ լինի այնպես, որ ամբողջությամբ բան դրանն է, որ ամբողջական դեմքը մտածված էր արված, որովհետեւ այդ ամբողջական դեմքը ամբողջ ասենք ինտերնացիոնալ պրեսի մեջ միան իր դեմքն էր հիմնականում։ Այո։ Եվ այդ ամբողջը այդպես ասած PR-ի մեթոդը լե։ Ինձ հետաքրիր է, Էդվարդ, բացի հագուստից, այ դեմքի այդ մեյքափը եւ ընդհանրապես այդ մտահղացումը նույնպես ձերն էր, թե դուք աշխատել եք նաեւ որևէ վիզաժիստի հետ։ Ոչ, մենք ուրեմն երբ որ աշխատեցինք միասին Յուլիան Կրոլի հետ միասին, մեր այդ երաժշտությունը, այդ իդեան, այդ ամբողջ քորեոգրաֆին մեր երկուսի կողմից էր, հիմնական իր կողմից երաժշտությունը եւ քորեոգրաֆին եւ այդ կազմակերպչական աշխատանքներն էր։ Եվ ընդհանուր առմամբ իմ ամոշոներ կատարում եմ միայն իմ կողմից, երաժշտությունը ես եմ ընտրում մեյքափը, ես ընտրում եմ թե ինձ երբ պետք է ներկայացնել եւ որտեղ, եւ մի քիչ այդպես ասած ես ցանկանում եմ կոնտրոլներ ամեն ինչի վրա։ Էդուարդ, մի հարց ինձ մոտ առաջացավ, դուք դիզայներ եք, ես եկել եք եւ կարծում եմ հաստրել եք ծանոթանալ Հայաստանում դիզայներական, հա, գործունեությանը, ձեր կարծիքը եւ ինչն է պակասում այստեղ ձու դիզայներների իմաստը զարգացման համար, թե ընդհանուր առմամբ ընդհանրապես ինչ ընդհանուր առմամբ չկա այստեղ կարևոր։ Ես ասեմ, որ ընդհանուր առմամբ մենք պետք է հավատանք այդ հայ դիզայներներին, որոնք գոյություն ունեն, որ իրանք են լավ աշխատանք անում, եւ այդ հայ դիզայներներին շանս տալ, ինչպես բոլոր մյուս բրենդային ապրանքներին, վաճառել կամ խանութներ անել, եւ կուզեի ասել, որ կառավարությունը մեծ օգնություն ցուցադրի, որովհետեւ մեր հարևան պետությունը, որտեղ մենք եղանք, Վրաստանը կազմակերպում է երկու Fashion Week, եւ պետական ձեւով դա կատարվում է եւ օգնությունը, եւ գտնում եմ, որ դա բավական մեծ պատիվ է Վրաստանի համար, որովհետեւ դա ամոչ աշխարհում եք ցուցադրում են Fashion TV-ով, եւ ունեն մեծապատիվ հյուրեր ինտերնացիոնալ, եւ ված չէ լինի, որ Հայաստանում ոչ թե մենք առնենք թուրքական ապրանքներին բրենդային, առնենք մեր հայ դիզայներների ստեղծած ապրանքները գրենք հպարտությամբ, կլինեն թե դրանք Հայաստանից, թե արտերկրից, եւ ինձ թվում է, որ մենք այնքան ենք արդեն հասունացել, որ Հայաստանում է պետք է սկսեն այդպիսի հայկական բրենդային ապրանքները վաճառել եւ ստեղծվել, եւ ամենակարևորը ընդառաջվեն եւ օգնության կարիք են ունենում։